Հայաստանը Հագայի արդարադատության միջազգային դատարանում գործ է հարուցել Ադրբեջանի դեմ ռասայական խտրականության բոլոր ձևերի բացառման միջազգային կոնվենցիայի խախտումների առնչությամբ, հաղորդում է ՄԱԿ-ի գլխավոր դատական մարմինը։ Հայկական կողմը պնդում է, որ տասնամյակներ շարունակ Ադրբեջանը ռասայական խտրականության է ենթարկել հայերին և որ պետության կողմից հովանավորվող հայատյաց այս քաղաքականության հետևանքով հայերը ենթարկվել են սիստեմատիկ խտրականության, զանգվածային սպանությունների, խոշտանգումների և այլ նվաստացումների։ Այդ գործելակերպը հերթական անգամ առաջ է մղվել 2020 թվականի սեպտեմբերին Արցախի և Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիայից հետո, ասված է հայցադիմումում։ Պաշտոնական Երևանն իր հայցում ընդգծում է, որ նույնիսկ ռազմական գործողությունների ավարտից և նոյեմբերի 10-ին հրադադարի ուժի մեջ մտնելուց հետո Ադրբեջանը շարունակում է հայ գերիների, պատանների և ձերբակալված այլ անձանց սպանությունները, խոշտանգումներն ու մյուս նվաստացումները։ Հայաստանը Հաագայի դատարանից պահանջում է պատասխանատվության ենթարկել Ադրբեջանին, կանխարգել ել հետագա վնասը և հատուցել արդեն պատճառված վնասը, ինչպես նաև ծայրաստիճան հրատապությունից ելնելով նախնական միջոցներ կիրառելու ցուցում տալ, պաշտպանելու և պահպանելու Հայաստանի իրավունքները և հայերի իրավունքները հետագա վնասից, կանխելու այս վեճի սաստկացումը և ընդլայնումը։ Աշխատանքային այցով Դուշանբեում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսիի հետ։ Հանդիպմանը քննարկվել են հայ-իրանական բազմակողմ հարաբերությունների հետագա զարգացմանը, երկու երկրների միջև բեռնափոխադրումների անխափան կազմակերպմանը, տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին վերաբերող հարցեր։ Իրանը բազմիցս հայտարարել է, որ կարևորում է տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական հաղորդակցության ուղիների ապաշրջապակումը և վերագործարկումը, ինչը կնպաստի առկա տնտեսական ներուժի իրացման ծավալների ավելացմանը։ Արդեն 6 օր է, նշենք, Գորիս Կապան ճանապարհի հատվածում Ադրբեջանի ոստիկանությունը Իրանից Հայաստան մտնող բեռնատարների վարորդներից հարկեր է պահանջում։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Հնդկաստանի արտաքին գործերի նախարար Սուբրամանյամ Ջայշանկարի հետ, երկուստեք պատրաստակամություն են հայտնել համագործակցությունը որակապես նոր մակարդակի բարձրացնել։ Զրուցակիցները քննարկել են հյուսիս-հարավ միջազգային տրանսպորտային միջանցքի շուրջ ընթացիկ զարգացումները, անդրադարձել են տարածաշրջանային և միջազգային անվտանգության հարցերի։ Միրզոյանն իր գործընկերոջն է ներկայացրել Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներթափանցելու հետևանքով ստեղծված իրավիճակը։ Այդ համատեքստում նախարարը բարձր է գնահատել Հնդկաստանի սկզբունքային դիրքորոշումը, ինչպես նաև շարունակական աջակցությունը Ղարաբաղյան հակամարտության խաղաղ և համապարփակ կարգավորմանը Միսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Նախարար Միրզոյանն իր հերթին վերահաստատել է Ջամուի և Քաշմիրի հարցում Հնդկաստանին սատարելու Հայաստանի դիրքորոշումը։ Կողմերը քննարկել են նաև իրավիճակն Աֆղանստանում։ Նշենք, որ Հայաստանի և Հնդկաստանի արտգործնախարարների հանդիպումը տեղի ունեցել Տաջիկստանի մայրաքաղաք Դուշանբեում, որտեղ Միրզոյանը գտնվում է ՀԱՊԿ կառույցների աշխատանքներին մասնակցելու նպատակով։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանագծման գործընթացը պետք է սկսել, ասել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, անդրադառնալով Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի այն հայտարարությանը, թե Կապան-Գորիս ճանապարհին գրանցվող միջադեպերը հերթական անգամ հաստատում են հայ-ադրբեջանական սահմանին սահմանազատման և սահմանագծման աշխատանքները սկսելու անհրաժեշտությունը։ Հիշեցնենք, Զախարովան նաև հայտարարել էր, որ այդ առնչությամբ Մոսկվան արդեն առաջարկներ է ներկայացրել Երևանին և Բաքվին, հիմա սպասում է պատասխանի։ Գրիգորյանը դժվարացել է այս պահին ասել, որքան գումար կպահանջվի հյուսիս-հարավ ճանապարհային մեծ ծրագրի հարավային Քաջարան-Սիսիան հատվածի կառուցման համար, քանի որ նախագծային աշխատանքները դեռ չեն ավարտվել, սակայն շեշտել է, որ ամեն դեպքում շատ ծախսատար նախագիծ է։ Ադրբեջանում գտնվող Եվրամիության հարավային Կովկասի հարցերով հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը այսօր մեկնել է Աղդամ, այս մասին Թուրան գործակալությունը հայտնել են Բաքվում Եվրամիության ներկայացուցչությունից, այսի վերաբերյալ այլ մանրամասներ չի հաղորդվում։ Եվրոպացի բանագնացը Բաքու մեկնելուց առաջ եղել է Երևանում և Երասխում։ ԵՀԿ խորհրդարանական վերաժողովի նախագահ Մարգարետա Սեդերֆելդն անհրաժեշտ է համարում անել ավելին Լեռնային Ղարաբաղում տևական խաղաղություն հաստատելու նպատակով, այս մասին ախոսել է ԵՀԿ մշտական խորհրդի նիստին իր ելույթի ժամանակ։ Սեդերֆելդն ընդգծել է, որ թեպետ Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմ է, սակայն պետք է ավելի շատ քայլեր ձեռնարկել՝ երաշխավորելու տևական խաղաղությունը և թեթևացնելու քաղաքացիական անձանց տառապանքները։ Հենվելով Հայաստանի և Ադրբեջանի խորհրդարանների հետ մեր հաջող համագործակցության վրա, ԵՀԿ խորհրդարանական վերաժողովի
հրաժողովը շարունակում է պատրաստ լինել նպաստելու միջխորհրդանական երկխոսությանը աջակցելու խաղաղության գործընթացին, ասել է նա։ Հայաստան խմբակցությունը վերաստատում է, երբեք չի հրաժարվել և չի հրաժարվելու փողոցային պայքարից։ Այսօր ազգային ժողովում ճեպազրույցի ժամանակ խմբակցության պատգամավոր ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը հարցինի պատասխան ասել է, որ այս փուլում ակտիվ քննարկումների մեջ են, թե ինչպես անեն, որպեսզի չեզոքացնեն երկրին սպառնացող վտանգները և կանխեն Հայաստանի թուրքացումը։ Հնգեցելով, որ երկիրը գտնվում է խիստ բախտորոշ փուլում, կա ճգնաժամ, պետականությունը սպառնում են վտանգներ, Սաղաթելյանը շեշտել է, ընդդիմությունը մասնավորապես իրենց դաշինքն անելու Լիքունի։ Առաջիկայում դուք ականատես կլինեք նաև փողոցային ակցիաների և գործողությունների, ասել է Սաղաթելյանը։ Պարգավաճ Հայաստան կուսակցությունը չի միանա Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին։ Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը լրատվամիջոցների հետ զրույցում հեգնանքով է նշել, թե խորհրդարանում ավելի ուժեղ արմատական ընդդիմություն կա, թող իրենք էլ զբաղվեն։ Մենք չենք կարող ժողովրդին ասել, ինչու մեզ չընտրեցիք, բայց մենք մեր ժողովրդի հետ ենք, մանդատի կռիվ չենք արել, ասել է Ծառուկյանը։ Հանրապետական կուսակցությունը Գյումրու դիմընտրություններին կմասնակցի Վարդան Ղուկասյանի եղբորորդու, նախկին պատգամավոր Արտյոմ Ղուկասյանի առաջնորդած 33 հոգանոց ցուցակով։ Վարդան Ղուկասյանի որդուն օրերս կալանավորել էին ոստիկանի նկատմամբ բռնության համար։ Պարգավաճ Հայաստանը Ստեփանավանում դիմընտրություններին կմասնակցի Ստեփանավանի խորհրդի նախագահ Հարություն Ղարագյոզյանի առաջնորդությամբ։ Ազգային ժողովի իշխանական նախկին պատգամավոր Արտակ Մանուկյանը ընտրվել է Կենտրոնական բանկի խորհրդի անդամ, նա ընտրվել է 4 կողմ 1 դեմ ձայնով։ Քասա համայնքի ղեկավար, պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանի հոր Ալա Մկրտչյանի վերաբերյալ քրեական գործը 3 մտել է դատարան։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը դադարեցրել է ռուսական արտադրության Սպուտնիկ V պատվաստանյութի գրանցման գործընթացը, հայտնում է Euronews-ը։ Կազմակերպությունը նշում է, պատվաստանյութն արտադրող ընկերություններից մեկում արտադրության պայմանները չեն համապատասխանել պահանջվող ստանդարտներին, ԱՀԿ-ն հայտնում է, որ գրանցման գործընթացը կասեցված կմնա այնքան, մինչև այդ ընկերությունում տեղի չունենա հերթական ստուգումը։ Ըստ ամերիկյան հեղինակավոր The Lancet պարբերականի, Սպուտնիկ V պատվաստանյութի արդյունավետությունը կազմում է 96%, ըստ Սպուտնիկ V պատվաստանյութ արտադրող հիմնական ընկերության, մեկ դեղաչափի արդյունավետությունը կազմում է 97.2%։ Սակայն առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ու եվրոպական դեղերի գործակալությունը հայտարարում են, Ռուսաստանը չի տրամադրում պատվաստանյութի վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն։ Այսօր Ռուսաստանում մեկնարկել են պետդումայի ընտրությունները, որոնց մասնակցում է 14 կուսակցություն։ Երրորդի ընտրություններին ըստ վելույթաբանների անակնկալներ չեն լինի։ Պուտինյան կուսակցությունը ոչ սահմանադրական մեծամասնություն կկարողանա կազմել։ Լուրջ են գնահատվում նաև Կոմկուսի շանսերը։ Կրեմլի անհաշտ ընդդիմադիր Նավալնի կողմնակիցները ընտրություններին չեն մասնակցում։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 759-ով, հիվանդությունից մահվան 26 դեպք է գրանցվել, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 10766 մարդ։